Devrekian. Bahçe hemen geç. Չի նորությունները հետեւյալն են։ Մենք ունենք 16 մահացած քաղաքացի, որից նույնականացումը արդեն ունի 15 քաղաքացի եւ անհետ որածների տիպը դարձել է 3-ը։ Երեք օրից ավել են ինչ իրականացումը որոնողական, ինչպես նաեւ հրդեհաշիջման աշխատանքներ, այս պահին իրականացվում է հովացման աշխատանքներ, քանի որ կրակը մարվել է։ Ուղղակի բարբերաբար հովացում ենք անում, որպեսզի կրակ չառաջանա։ Որոնողափրկարարական աշխատանքներ են այս պահին ինտենսիվ իրականացվում, ներգրաված են նշեր փրկարարական ներջոկատները, ինչպես նաև կարմիր խաչի ներկայացուցիչները եւ ոմանք։ Մոտավորապես պատկերացում կա, թե որքան ժամանակից հնարավոր կլինի մոտենալ արդեն դուն պայթյունի բային այդպես ազատ էր միջերկանին, քան որ դավապահներն են ուշում են, որ այս պահին ըստ էության քննություն չեն կարողանում իրականացնել։ Արդեն 3 օրից ավել է, ինչ իրականացվում են որոնողափրկարարական, ինչպես նաև տարածքի մաքրման աշխատանքները։ Ես հստակ չեմ կարող ասել, թե երբ կհասնեն ձեր միջոցառումը, բայց ոչ մի վարկյան աշխատանքները չեն դադարում, այսօր գիշերով եւ անընդհատ աշխատանքները իրականացնում են, որպեսզի ամբողջությամբ թե կարողանան ենթադրյալ քաղաքացիներին, ովքեր անհետ կորած են ու գտնվում են հրատարակների տակ, նախ առաջին իրանց դուրս բերեն, հետո քանի որ կա շենքի փլուզման վտանգ, շենքը կարծում եմ կապամոնտաժվի, ընթացքում նաեւ տարածքի մաքրման աշխատանքներ իրականացնում, որպեսզի մեր գործընկերները ու ժայն կառույցների կարողանան իրենց գործողությունները իրականացնել։ Ոչ, դեռ չշարունակվում, երբ որ երրորդին գտնեն որոշակի ժամանակահատված, կարծում եմ շարունակվեն, որովհետև գուցե լինի մարդ, որ լատակների տակ է, իր մասին ինֆորմացիա չկա, մենք չենք ստացել, գուցե նաև նման պատկեր ունենք։ Ամեն դեպքում այդ ինտենսիվ աշխատանքների ընթացքում որոնողական աշխատանքները շարունակվում են տարածքի մաքրման հետ մեկտեղ։ Չէ, ինտենսիվությունը պահպանվում է։ Փոխնախարար Համբարյանը մեծ ծրագրում նշում էր, որ կարաների շարքերի կամավորներ չկան, բայց մենք ականատես ենք դիմում այս ամբողջը, այսպես աշխատում ենք, որ կամավորներ գալիս եւ անցնում են օգնում են, ստացվում է այսինքն կամավորներն են այս բանն աշխատում կարաների հետ համատեղ։ Գուցե խոսքը գնում է ՈՄԱ-ի կողմից կամավորների, ովքեր գալիս են եւ միանում են նրանց, կարծում եմ տեղեկատվությունը այդ մասով։ Երեք հաղորդում էր, որ օրինակ քրկարարներից կան մարդիկ, որոնք սխահարվել են, դրանց հետո այլևս ոման տեղեկություն չկա, սխահարված քրկարարներ այլևս չկան։ Ծխարված եւ վնասված ստացած փրկարարներ մենք ունեցել ենք միայն առաջի օրը կապված հրդեհի ծավալների հետ, բոլոր փրկարարները ստացել են դժոխքություն եւ վերադարձել են շարքին։